Պարոն Մանուկյան, երկու հարց ունեմ ձեզ։ Առաջինը, առաջիկա օրերին, հոկտեմբերի 28-31, եթե ամսաթվերը չեմ սխալվում, պետք է համահայկական հերթական գաղթաժողով անցկացվի, եթե չեմ սխալվում, սա Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման օրոք առաջինն է։ Հաստատում եք։ Նախորդիվ գաղթաժողովներից սա տարբերվում է երկու բանով։ Ակնհայտ է, որ այս պայմաններում անցկացվում է գաղթաժողով և իշխանությունը արդեն խոստովանում է, որ ինքը մերժված է, ունի խնդիրներ և չի կարողանում իմի բերել ողջ հայությանը, մասնավորաբար շատ ցավոտ ընդգծում են, անգամ թախանձագին կխնդրեին, որ դուք լինեիք այնտեղ, թեկուզ թուղթ պատրելու դրվագով, բայց լսեիք, թե ինչ են ասում և ինչ են քննարկում, սա այս հանրային հեռուստաընկերության ելույթից եմ ցիտում Սինանյանի, և չեն մասնակցելու երկու հոգևոր առաջնորդները, այս համաժողովին հրաժարվել է մասնակցել Հոյդան և ձեր միջազգային բոլոր կառույցներն են հրաժարվել մասնակցել, խնդրում եմ սրան ձեր գնահատականը, ինչ է քննարկվելու, ինչի հույս ունի Նիկոլ Փաշինյանը և ինչ է ընդհանրապես պլանավորում իրականացնել, եթե ձեզ հայտնի է, և հրավերը ով է ստացել։ Եվ երկրորդ հարցը, ամսի 31-ին նաև Եռակողմ հանդիպումն է սպասվում Սոչիում, խնդրում եմ նշեք, ինչ սպասել այս հանդիպումից, մանավանդ Արևմուտքի կողմից նախաձեռնած ինտենսիվ հանդիպումների և պաշտոնական Երևանի հրճակած այն հայտարարությունից հետո, որ երկու ամիս ժամկետում և սահմաններն են գծվելու և խաղաղության թուղթն է ստորագրվելու։ Չմոռանանք նաև Զատուլինի այդ դեպքը, որը իմ կարծիքով շատ էական է այս հանդիպումից առաջ համեցեք։ Մի ամբողջ հարցաշար եղավ, Սյուզի։ Հայրենիք Սփյուռք։ Հայրենիք Սփյուռք, չգիտեի, որ Զարես Սինանյանը թախանձագին խնդրում է, թախանձագին խնդրող հանձնակատարը Սփյուռքի պետք է ուղեղով աշխատեր, ոչ թե նեղ անձնական ամբիցիաներով Փաշինյանական, և հավուր պատշաճի փորձեր անցնող ամիսներին կազմակերպել Հայրենիք Սփյուռք համաժողովը։ Գիտեք, գագաթաժողով ասածը, սրանց մոտ ամեն ինչը աննախադեպ է, անգամ Սփյուռքից անհատների մասնակցությամբ համաժողովը, հավաքը պատկերացնում են գագաթաժողով։ Այդ իրականում շատ խորքային հարց է, 2018 թվականից սկսած, իշխանության գալուց հետո այս քաղաքական ուժը և Փաշինյանը առաջին իսկ օրվանից փորձեցին վնաս հասցնել բոլոր համահայկական կառույցներին, պետական համակարգի բոլոր կառույցներին։ Հիշեք առաջին հարվածները, հայ առաքելական եկեղեցի, ավանդական կուսակցություններ, հատկապես հայոց զինված ուժեր, Սփյուռք, հայտարարեցին, որ Սփյուռքի հետ նրանք անհատապես են աշխատելու, և առաջին իսկ օրվանից փորձեցին անհատներով ձևավորել Հայաստան-Սփյուռք հարաբերությունները, որը ի սկզբանե հայտնի է, որ ձախողվելու է։ Այս 4 տարվա քաղաքականությունը, պատերազմից հետո Հայաստան հիմնադրամի այդ խայտառակ փողերի մսխումը, իրավական գնահատական չեն տալիս, չեմ ասում յուրացումը, Սփյուռքի հիասթափություն և այլն, և այլն, եկավ հանգեստ նաև Սփյուռքի ամենաակտիվ գործիչներից մի քանիսի ամենակարևորը Մուրադ Փափազյանի դաշնակցության բյուրոյի անդամ, Մուրադ Փափազյանի Ֆրանսիա համայնքի կարևոր ներկայացուցիչ Հայաստան մուտք արգելելուն, և այդ փլուզման քաղաքականության մեջ էր, որ այս օրերին գումարվելիք այդ Հայրենիք Սփյուռք համաժողովը, ասեմ, կամ աշխատաժողովը, կազմակերպել է անհատական հրավերներով։ Զարես Սինանյանը ճիշտ չի ասում, հանրային հեռուստաընկերության եթերում էլ ճիշտ չի ասում, եթե չասեմ, ստում է, որևէ համահայկական կառույց, կոնկրետ հայ եղափոխական դաշնակցություն պաշտոնապես որևէ հրավեր չի ստացել։ Եթե նրանց թվում է, որ անհատ դաշնակցականների այստեղ այնտեղ կարող են հրավեր տալ և դա ձևակերպել որպես դաշնակցության ուղղված հրավեր կամ ուղեկից կազմակերպությունների, չարաչար սխալվում են։ Ով Զարես Սինանյան շատ լավ գիտի դաշնակցության կազմակերպությունը։ Նորից եմ կրկնում, Սփյուռքի դեմ այդ քանդիչ գործողությունները տարբեր համայնքներում անցնող 4 տարիներին փորձերը ձևավորել նոր կազմակերպություններ, նոր կառույցներ, որոնք ամեն անգամ ձախողվում էին, հենվել Սփյուռքում և ազգային կառույցներում իշխանություն չունեցող, հեղինակություն չունեցող անհատների վրա հանգեցնելու է սրան։ Այսպիսի խայտառակություն ցավոք սրտի այս մեր երկրի վերջին 4 տարիների խայտառակությունների շարքն է, երբ ամենայն հայոց կաթողիկոս, մեծի տան ընկիլիկյո կաթողիկոս պաշտոնապես հրաժարվում են Հայաստան Սփյուռք ինչ-որ համաժողովի մասնակցել։ Պառակտումը խորանում է, անդադար իշխանությունը փորձում է
ճակեր առաջացնել Սփյուռքում, բայց գիտեք, Սփյուռքի դեմ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ այդ թվում Մուրադ Փափազյան եւ Փափազյան ընտանիքի աշխատել է հզոր պետություն Թուրքիա։ Սկսած ահաբեկչական փորձերից, օրինակ Մուրադ Փափազյանի հոր դեմ, վերջերս միլիոնավոր դոլարներ ծախսելով ամբողջ իրենց պետական համակարգը, չեն հաջողել։ Այս իշխանությունը հատկապես չի հաջողի։ Սյուզի ջան, վերջում էլի, Սյուզի ջան, ժամանակ չկա, Սյուզի ջան, նաև չեն հրավիրում, նաև մտավախություն են։ Սյուզի ջան, ներեղություն եմ խնդրում, դուք մի քանի հարց տվեցիք, այնտեղ լրագրողներ կան, դեռ հարց չեն տվել։ Դուք փոքր խոլիգանական ակցիաներ իրականացնեք այդ համաժողովին եւ տապալեք համաժողովը նահարային հեռուստաընկերության եթերում այդպիսի հայտարարություն արել։ Նաև սրան հակատարցեք կամ պատասխանեք։ Ժամանակը մեր ափսոսա 20 րոպեն մեզ տվեց Զարե Սինանյանին մեկնաբանել։ Միտանք մյուս լրագրողներ։ Ինչ վերաբերում է Մոսկվայի Սոչիի հանդիպանը, մինչև վերջի պահը կային բազմաթիվ հարցականներ, մնում են հարցականներ նաև երեք Նիկոլ Փաշինյանի բացատրություններից, բայց ընդհանրապես նման հանդիպումներում շատ անկախատեսելի զարգացումներ են եղել, եւ ոչ միայն Ռուսաստանի նախագահի մասնակցությամբ, այլ նաև Արևմուտքում, դրա համար շատ ավելի ճիշտ կլինի սпасել դեպքերի զարգացմանը։ Ինչ վերաբերում է Կոնստանտին Զատուլինի Հայաստան մուտք արգելելուն, այստեղ էլ իշխանությունը փորձում է գավառական խորամանկությամբ շարժվել, որովհետև պաշտոնապես մարդու մուտքը այդ առավել եւս դիվանագիտական ազնագիր կրող անձի մուտքը արգելելու մասին կամ պաշտոնական ատյաններ, որոնք հայտարարում են, որոնք քաղաքացուն կամ պաշտոնյային տեղեկացնում են, այստեղ էլ իշխանությունը փորձել է խորամանկել եւ այսպես ծանրության բեռը գցել է ազգային ժողովի մեկ վարչության պետի վրա, որը ոչ իրավասություն ունի, որևէ պարտականություն ու իրավունք չունի այդ հարցերում միջամուխ լինելու, թերևս գավառական խորամանկություն է, որ վաղն ասեն, գիտեք, Տիգրան Սերանյանը ինքն իր կամքով իր որոշմամբ այդպես նամակ է ուղարկել անձնական մեյլի, որը պաշտոնական խողովակ չկա։ Իդեպ հարցումներ ենք այս առումով արել։ Ես այստեղ միայնակ ուզում էի ասել, որ էլի նույն գավառականությամբ փորձում